Եթե մոռացել ես գոհության լեզուն, դու երբեք չես կարող հասկանալ, ինչ է երջանկությունը։ Ինչի՞ համար ես այսօր շնորհակալ։ Երբ մարդը շնորհակալ չէ, նրա կյանքում ամեն բան պակաս է և ոչինչ չի բավարարում, և չի նկատում իր կյանքի օրհնությունները։ Գոհությունը դա միայն խոսքեր չեն, դա հոգեվիճակ է։ Եվ եթե դու գոհանում ես այն ամենի համար, ինչ ունես, Աստծո շնորհը և օրհնությունը գալիս են քո կյանք։ Գոհությունը մաքրում է սիրտը, բացում է աչքերը, միտքը լցվում է ուրախությամբ, և տեսնում ես Աստծո ձեռքը քո կյանքում, և ուրախ ես լինում ամեն բանի մեջ և ամեն ժամանակ։ Ես հավատում եմ, որ գոհությամբ բժշկվում է մեր հոգին։ Եվ այս ամենին միացնում եմ Աստծո խոսքը։ Առաջին Թեսաղոնիկեցիներին 5:18 խոսք։ Ամեն բանում գոհություն հայտնեք, որովհետև սա է ձեր հանդեպ Աստծո կամքը Քրիստոս Հիսուսով։ Ամեն։